Հաստաբանին ու հայապին նաև ճանաչում են եւ վստահում են նաև բազմաթիվ նման դեպքերի հետ ցանը դեպքեր առաջված մարդիկ գնահատությունների հետ ընտանիքներ եւ ես այս պահից հրազատներին հայտարարեցի պաշտոնական հաստատում անձինս ինքներս էլ ներգրավում են այս գործընթացի մեջ որպեսզի ամեն ինչ լինի պաշտաշ մակարդակի Եվ կարծում եմ, ես այն վստահությունը, որ ունեցեցիք հարազատներ կողմից, տրվածին ենց, միջ մարդիկոս միլիմետր, եմ համոզված եմ, որ եմ պաստաբանը, հարված է այն մարդակեր, որ հավաստիացնում ինձ կետակայով, նաև հրասած գործընթացների մեջ, մենք կոնտակտ ունենանք հարազատների հետ գործընթացների մեջ իրավական հանձինս հաստատվում։ Հայտի դարձավ, որ որակավորված է սպանությունը եւ այն հրապարակումները, որ եղել են, որ եղել են սպանությունը, ես համարում եմ, որ դա այսի հրապարակումները շատ վտանգավոր են, ոչ միայն վտանգավոր են, դա անմարդկային է, որովհետեւ երբ որ չիմացած բան է, այսպես որակավորում են տալի սենսացիաներ մանգալով, հատկապես լրատվական կառույցները, տեսեք հարազատների ընդհանրապես խառնվեցին հոգեկան աշխարհը, մի դժբախտություն ունեին, 10-ն էլ ավելացրեցին, եւ որ իրականում էլ չի կա, սպանությունը որակավորված, եւ քննությունն էլ գնում է դրության, մեկից ավելի մարդկանց կողմից իրականացված, ունում է ի հայտ վերվի ամբողջ ծավալը, դրա համար որակյալ քննություն է պետք, ես հասկաց չունեմ, որ նաեւ համատեղ ուժերով, նաեւ մեր հանձնաժողովի վերահսկողության, այս մասնակցության ներքո մենք ունենանք արդյունք։ Ես կարծում եմ, որ հետագա բոլոր զարգացումներին դուք տեղյակ կլինեք կամ իմ հրախոսությունը Եվ նախաքննական մարմինը ինքը պարբերաբար հանդես կգա հաղորդակցությունը։ Կարծում եմ, որ այս դեպքի հետ կապված որևէ մուտք չի ունենալու։ Եվ ընդհանրապես, որևէ դեպքի, նախկին բոլոր դեպքերը դուք չեք պատկերացնի, ամեն ինչ աղավաղվել է փորձաքննության մակարդակի վրա։ Եվ եթե այսօր մենք ունենք պաշտաշ փորձաքննություն, կասկած չունենանք, որ մենք ունենալու ենք նաև պաշտաշ քննություն։ Զարգացումները լինում են դրա։ Ընդհանուր պաշտպանության նախարարության ներկայացնել ես տեղին քննարկեցի, պաշտպանության նախարարը գտնվում է արձակուրդի մեջ, պաշտպանության նախարարի ժողովրդական պաշտոնակատարը մենք այս կգնալու մանրամասն սկզբունքից տվյալ զորամասի հանապես իրողությունները պարզվում է, որ մենք նաև այդ զորամասի հետ կապված լուրջ անելիքներ եւ վերլուծումների կարիք կա եւ հայերպին ժամանակին այդ զորամասի հետ կապված նմանատիպ հանցագործությունները որոնք սկսված են այդ տարիների ընթացքում դա պետք է ուսումնասիրվի եւ որոշում կազմի թե զորամասի թե նրա կադրային Հասպանություն, հասպանությունը որակի է, հասպանություն է, կան, դրան արձանագրված են։ Հիմա քննության զարգացումից ելնելով, պետք է նախաքննական մարմինը իրականացնի ծավալում քննությունը։ Այս պահի դրությամբ հիմա թույլ տվեք, ամեն մեկ ես գնայի գործի, իսկ իմ գործի մեջ ավելացավ նաև տվյալ գործ, որտեղ ես այս պահից սկսած վերցել եմ պատկավորությունը, որպեսզի քննությամբ վերահսկեմ այս գործի հանրային
ես կարծում եմ որ դուք եք ամբողջ մոտ մոտենակ եւ ամենակարևորը որտիսի անհետ անհիմը չճշտված բոլոր մարդկանց չհանենք փողոց այլ ընդհակառակ օգնենք նրանց արդարության հասնելու դուք բոլորդ ներկա եք եղել եւ ես այս բաները նկատեցի դրա համար ես չհասկացեցի ինչա կատարվում որովհետեւ կոնսորտ է այն խնդիրները որ ի սկզբանե ճիշտ ուղով գնացել է եւ փաստաբանը իմաստագից է եղել պետք է իսկի լարվածություն չառաջանա առաջին հերթին լարվածություն առաջացել է չճշտված բուրի հրապարակում իսկ բուրերը հիմա կլինեն պարբերաբար եւ նախաքննական մարդու կողմից որոնք միայն ճշտված փաստերի հիմա վրա հանդես կգան հաղորդակցությունը շնորհակալություն հավայրից եմ ցույց տվել եմ նրան որ չի դարձած